Հիսուսը հակառակ տարբերակն ընտրում։ Ընտրում է այս աշխարհի հիմարներին, տկարներին, անտոհուներին, որևիցե մի բան չհամարվածներին եւ մի հատ ուժեղ նպատակ ունի։ Հիսուսը թագավորների թագավորը ընտրում է այնպիսի մարդկանց, որ այս աշխարհի իշխանները նրանց բանի տեղ չեն դնում։ Նույնիսկ իրանց սեղանի փշրանքների չեն տալի այդ մարդկանց։ Բայց մեր թագավորը Տեր Հիսուս Քրիստոսը ընտրում է այդպիսի մարդկանց եւ մի քանի ինքը նպատակներ ունի, բայց գլխավոր նպատակներից մեկը, որպեսզի ամոթով անի բոլոր այս աշխարհի զորավորներին եւ իմաստուններին։ Իր ընտրած տկարներով եւ հիմարներով ամոթով անի բառուց դա եղել է, դա կլինի եւ դա միջև աշխարհի վերջը Աստված այդ ռազմավարությունը միշտ օգտագործել է։ Դանիելի, Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի նման ստրուկները, որոնք ռազմագերիներ էին, դարձան տվյալ ժամանակաշրջանի Բաբիլոնի թագավորի ամենաուժեղ դեմքերը։ Ով արավ սա? Ամենակարող Աստված։ Ինչի համար արավ, որովհետև այս մարդիկ իրանց սիրտը տվին Տիրոջը, դրա համար էլ նրանք դարձան զորավոր։ Ուրեմն քարոզից նպատակը ավելի շատ բուն իմաստը զորավոր լինելու Աստծո թագավորության մեջ զորավոր լինելու բուն իմաստը ցույց տալն է։ Այսինքն, եթե դու ուզում ես զորավոր լինես, ում համար եւ ինչի համար ես ուզում զորավոր լինես, սա շատ կարևոր է։ Նաև վտանգ կա զորավոր լինելու մեջ։ Պողոս առաքյալը գրում է այդ վտանգի մասին, ասում է, ես շատ հայտնությունների պատճառով որպեսզի չհպարտանամ, իսկ հպարտությունը սատանայական ամենամեծ զենքն է, որ շատ Աստծո ծառաների վայրակցե, եւ այլևս նրանք չեն կարողացել կանգնել, վերել, բարձրանալ։ Եվ տեսեք, զորավոր լինելու մեջ այդ վտանգը կա, հպարտանալու վտանգը կա, եւ Պողոսը գրում ասում է, որպեսզի չհպարտանամ շատ հայտնությունների համար, Աստված թույլ տվեց մի սատանայի հրեշտակ, որ ինձ բռնցքահարի, որպեսզի ես խոնարհ մնամ։ Եվ տեսնում ենք, որ այդ բռնցքահարելը Պողոսի հալածանքներն էին։ Պողոսը մի բնակավայր չկար, որ մտնի եւ իրան չծեծե, կամ չքարոզե, կամ այն կարգի չհալածեն, որ ստիպված փախչի։ Այսինքն Պողոսի հալածանքները շատ ուժգին էին եւ այս հալածանքների միջոցով իրան ես ուրիշ առաքյալների կյանքում դա չեմ տենում։ Իհարկե առաքյալների բացի Հովհաննեսից բոլորը ինչ որ ձևով մահապատժի ենթարկվեցին Հռոմի եւ կամ այդ ժամանակվա կուսակալների կողմից, բայց Պողոսինը յուրահատուկ էր, որովհետեւ իր հայտնություններն էլ էր շատ, իր վրա եղող փառքը եւ զորություններն էր շատ։ Ուրեմն մեր զորավոր լինելը սիրելիներ նպատակ պիտի ունենա եւ մենք մեր զորավոր լինելու նշանակությունը պիտի հասկանանք։ Եվ Աստծո թագավորության մեջ զորավոր լինելը բազմազան է եւ այն հատուկ նշանակությունների համար է։ Եվ գլխավոր նշանակություններից մեկը նաեւ ոչ միայն ամոթով անել այս աշխարհի հզորներին, այլ նաեւ Տիրոջ փառքը ցույց տալ այս երկրի վրա։ Սա շատ կարևոր է։ Եվ որ ես ապաշխարեցի, ես դրա մասին վկայել եմ, սկսեցի լիքը հայոց պատմություն, լիքը հետաքրքիր գրքեր կարդալ, որոնք որ վերաբերվում էին Աստծո թագավորությանը, Աստվածաշնչին եւ այլ, ու մի երկու դեպք եղավ, որ ես մտել էի խոսակցության մեջ վկայության, Հիսուսի վկայության համար մտել էի խոսակցության մեջ պատմաբանի զարգացած մի մարդու հետ, որը դպրոցում երկար տարիների դասատու էր, կարմիր դիպլոմով ավարտած, հետո ինքը զարմացավ, որ ես ոչ մի բացի երաժշտական կրթությունից ոչ մի կրթություն չունեմ, չհավատաց եւ ասավ ես զարմանում եմ, որ ոնց հնարավոր է սովորական մարդը այսքան պատմական տեղեկություններ ունենա։ Այսինքն ես տեսա, որ Աստված ինձ անգրագետից եւ տկարից օգտագործեց, որպեսզի այդ պատմաբանին ամոթով անի։ Հասկանում եք սիրելիներ, ինքը զարմացավ, ասավ ես պատմության դասատու եմ, ես այդքան ինֆորմացիա չունեմ։ Ոչ Աստվածաշնչից, ոչ էլ հայոց պատմության այս խորություններից, բայց դու այնքան բան ասիր ինձ։ Ու սա խոսում է, որ իրականում Աստծո փառքը երևա երկրի վրա, նշանակություններից մեկը դա է։ Եվ տեսեք սիրելիներ, եւ եթե իրոք մեր զորության աղբյուրը Տերն է, ապա մենք անպարտելի ենք։ Տեսեք, տարբեր զորության աղբյուրներ կա։ Մեր ֆիզիկական ուժը, մեր առողջությունը մեր զորության աղբյուրն է,
կա հոգևոր զորություն եւ կա ֆիզիկական զորություն։ Տեսեք, մարդ կա ինքը լավ վաստակում է եւ սկսում է ավտոմատ կերպով ենթագիտակցորեն ապավինել իր վաստակին եւ իր բիզնեսին։ Սա էլ է վտանգավոր։ Սուրբ Գիրքը ասում է, եւ որ հարստությունը շատանա, հանկարծ սիրտը թափուն չապավինի այդ հարստությանը, դա վտանգավոր է։ Այսինքն Աստված կարա հարստություն շատացնի մեր կյանքի մեջ, բայց մենք պիտի զգուշ լինենք, Աստված է ավելացնում։ Մենք պիտի շարունակենք իրան ապավինել եւ իրան փառք տալ եւ հանկարծ չպարծենանք եւ Հոբն ասում էր եւ երբեք իմ բերանը չպակեց իմ աջ ձեռքը։ Այսինքն ես չասի, որ եթե ես չլինեի, այս հարստությունը չէր լինի։ Ես միշտ վախեցել եմ Աստծուց, սիրելիներ, եւ զորությունը եթե մեր աղբյուրը թե մեր ֆինանսները, թե ամեն ինչ իրականում մեր աղբյուրը Տերն է, մենք անպարտելի ենք դառնում։ Եվ Պողոսը գտել էր այս զորության բանալիներից գլխավորագույնը։ Երկրորդ Կորինթացիս 12 գլխի 9 եւ 10 համարներն եմ կարդում։ Եվ որ նա այս հալածանքները եւ այս հարվածները կար իր կյանքի մեջ, մի օր նեղվեց, ասավ Տեր Աստված, միջև երբ պիտի շարունակվի, վեր կալ ինձանից այս բեռը։ Եվ ինչ ասավ Աստված, եւ նա ինձ ասաց. իմ շնորհքը հերիք է քեզ, որովհետեւ իմ զորությունը տկարության մեջ է կատարվում։ Արդհոժարությամբ, արդեն Պողոսն ասում, արդհոժարությամբ ավելի իմ տկարություններով կպարծենամ, որպեսզի Քրիստոսի զորությունը բնակվի իմ վրա։ Դրա համար համաձայնվել եմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների եւ նեղությունների Քրիստոսի համար, որովհետև երբ որ տկար եմ, այն ժամանակ եմ զորավոր։ Այսինքն, երբ որ մարդը գիտակցում է, որ ինքը առանց Աստծո զրոյա, տկար է, ի վիճակի չի, ոչինչ է, եթե Աստված չօգնի, եթե Աստված չառաջնորդի, տեսիլ չտա, չուղղորդի, չզորացնի, չայցելի, ինքը ոչինչ չի կարող։ Տեսեք, աշխարհի մարդիկ էլ չէ, ամեն մեկ ինչ որ կարողություններ ունեն եւ անում են բաներ։ Մենք էլ շատ բաներ անում ենք մեր խելքով, մեր ուժով, մեր տաղանդներով, բայց իրական զորության աղբյուրը եւ որ Տերն է դառնում։ Եթե մենք մեր ուժով վաստակում ենք 1000 միավոր, Աստծո ուժով վաստակում ենք 100,000 միավոր, հասկանում եք։ Եթե դու քո տաղանդով դու կարողանում ես քո բիզնեսը ճիշտ ղեկավարես, հիմա եւ որ Աստծո զորությունը գալիս է, եթե նա է իրոք քո աղբյուրը զորության, դու քո տաղանդով մի քանի բիզնեսներ ես կարող ղեկավարես եւ դառնում ես տվյալ տարածաշրջանի ազդեցիկ մարդը։ Ինչ ոլորտում էլ որ մենք լինենք, դպրոցում լինենք, գիտական հասարակության մեջ լինենք, գիտնական լինենք, բիզնեսմեն լինենք, սովորական գյուղատնտեսությամբ զբաղվենք, մեր բոլոր ոլորտների վրա Աստված ուզում է բերի իր զորությունը եւ իր օրհնությունը։ Եվ սրա համար ես ու դու պիտի բաց լինենք։ Այս Պողոսի բանալիները սովորենք, որտեղ բաներ կա ես գիտեմ եւ ես անում եմ, բայց դու քո խոսքը ասում ես, որ եթե ես քո հետ քայլեմ, ես քեզանով անեմ, ես էլ ավելի հաջողակ կլինեմ, ես ազդեցիկ կլինեմ, մարդիկ կփնտրեն իմ երեսը սովորելու համար այն տեխնոլոգիան, որով ես պահում եմ իմ անասուններին կամ իմ գյուղատնտեսությունն եմ զարգացնում կամ իմ բիզնեսը կամ իմ ուսումը, հասկանում եք։ Եվ որ իմ ու քո աղբյուրը Տերն է, մենք սովորում ենք զորանալ եւ դառնալ ազդեցիկ։ Եվ սա զորության նշանակություններից մեկն է, զորավոր լինելու իմաստներից մեկն է։ Ճշմարիտ զորության աղբյուրը Տերն է եւ այն բոլոր բաները, որոնք մոտեցնում են իրեն եւ պահում իր ներկայության մեջ։ Ինչ կա, որ ինձ ու քեզ պահում է Աստծո ներկայության մեջ, ինչ գործոններ կան, ինչ բաներ կան, հոգեվոր գործողություններ, որոնք մեզ մոտեցնում են Աստծուն եւ պահում են Աստծո ներկայության մեջ։ Հիմա կուզեմ, որ դուք ուղղակի ամեն մեկը տեղից մի բան ասեք։ Ես ասում եմ աղոթք։ Աղոթքը, անդադար աղոթքը ինձ պահում է Աստծո ներկայության մեջ եւ ինձ միշտ լցնում է Աստծո ներկայությունով։ Մի բան էլ դուք ասեք։ Ամենօրյա քրիստոնեություն։ Եկեղեցի գալը։ Շաբաթօրը պահելը, Շաբաթօրը պահելը, պարտաճանաչ գտնվելը, ծոմապահությունը, մեկտեղ գտնվելը, Աստծո վախ ունենալը։ Այնքան գործոններ կա սիրելիներ,
որոնք որ մեզ մոտեցնում են զորության աղբյուրին եւ պահում են այդ աղբյուրի տակ բաց, հասկանում եք, տեսեք, ամոթը մենք որ մի ժամանակ որ այս տեխնոլոգիաները զարգացած չէին, մեր ավելի մեծահասակ եղբայրները քույրերը կհիշեն։ Ես էլ եմ հիշում երեխա ժամանակ, որ մամաս գնում էր գեղամետ ջուր էր բերում ձեռով։ Ձեռով էին ջուրը գրում։ Մի ինչ կա տանը, չի։ Գրանտը դեմես ջուրը ոսում։ Հիմա այս նոր սերունդը չի հասկանում այն սերունդի անցած ճանապարհն ու տառապանքը, հասկանում եք։ Բայց տեսեք, ինչքան աշխարհը զարգացել եւ ինչ մեծ արագությամբ է զարգանում, սիրելիներ։ Եվ տեսեք, ես ինչն եմ ուզում շեշտեմ, որ մենք այն գործոնները, որոնք որ մեզ պահում են զորության աղբյուրի տակ բաց, այսինքն տեսեք, եթե դու դույլը այդ անոթը ուղիղ ուղղահայաց չդնես ջրի տակ, չի լցվի։ Եթե թեք լինի, եթե ընկած լինի, եթե կողքի լինի, ինչ որ մի կաթիլներ կլինի եւ շատ ժամանակ հավատացյալները այդպիսի դիրք են ունենում Աստծո առաջ։ Գնում են աղոթքի եւ աղոթքի մեջ չեն մնում ինչքան որ պետք է որ մնային։ Սուրբ գիրքը կարդում են, բայց կարդում են ուղղակի ճիճկա դնելու համար Աստծո առաջ։ Ես կարդացի Տեր Աստված հովիվը որ արցնի, կարդացի ու ասեմ հա։ Սրա համար չենք մենք Սուրբ գիրքը կարդում, ոչ էլ սրա համար ենք եկեղեցի գալի։ Այս բոլոր հոգևոր գործողությունները, որ մենք անում ենք, որ լցվենք Աստծո զորությունով, Աստծո գիտությունով, աստվածային համարձակությունով, որպեսզի եւ մենք օրհնված լինենք եւ մեր շրջապատին կարողանանք փոխանցենք այս օրհնությունները, սիրելիներ։ Աննպատակ, եթե ես եկեղեցի եկա, դա իմաստ չունի։ Ես պիտի հասկանամ, եկեղեցի եմ գալի ինչի համար։ Ոչ միայն Աստծո խոսքը սովորելու, ես կոնկրետ ինչի եմ գնում եկեղեցի, ես գալիս եմ ոչ թե քարոզելու, ես գալիս եմ Տիրոջը արժանի պաշտամունքը մատուցելու։ Սա կարևոր է, սա գրված է Սուրբ գրքի մեջ։ Մենք պիտի համարձակ լինենք, պաշտենք նրան։ Ուրեմն աղոթքը, խոսքը, սրբությունը, հնազանդություն, ծոմ, եկեղեցի, ծառայություն, այս բոլոր գործողությունները մեզ համար կարող են լինել զորության աղբյուր եւ մեզ պահել Տիրոջ զորության մեջ, սիրելիներ։ Դրա համար է, որ ես հաճախակի եմ խոսում, թե եկեղեցի գալու, թե անհատական աստվածապաշտության մասին։ Եթե ուզում ես զորավոր մեկը լինես, առանց Աստծո խոսքով լցվելու չես կարող դու զորավոր մեկը լինես։ Եթե ուզում ես ինքդ քո եսին, քո վիրավորանքներին, քո տկարություններին հաղթահարել, ինֆորմացիան բացասական աշխարհի մեջ այնքան շատ է, բավական է 20 րոպե դու Facebook ինչ-որ միտեղ մտնես, այնքան բացասական ինֆորմացիան շատ է, պատերազմներ, կռիվներ, վատ լուրեր, հիվանդություններ, որ քո հավատքը իրան կորչում է, աշխարհի բացասական ազդեցությունը շատ ուժեղ է ակտիվացել, շատ ուժեղ։ Եվ եթե ես ու դու Աստծո խոսքի եւ աղոթքի միջոցով չգնանք երկնավոր Հոր առաջ, որ նրա զորությամբ լցվենք, մենք կլինենք տկար հավատացյալ, խեղճ հավատացյալ, հասկանում եք։ Տեսեք, մարդիկ կան բնականից իրանց մեջ ուժեղ են, բայց այդ ուժն էլ է սպառվում։ Այդ ուժն էլ է սպառվում մի օր։ Ինչքան ուզում ա ուժեղ լինես, մի օր սպառվելու ես, մի օր հատնելու ես, բայց եթե դու քո բնական ուժերին, կարողություններին չես ապավինում, դու հասկացել ես, որ զորության աղբյուրը Տերն է եւ իր մոտ ես ամեն օր գնում, դու հաստատ կլինես ազդեցիկ եւ կայուն զորավոր։ Կա անկայուն զորավոր մարդիկ եւ կան կայուն զորավոր մարդիկ։ Եվ ես մի քանի համարներ եմ կարդում։ Այս թեման ես 3 ճանապարհին գալիս մի անգամայից լույս իջավ վրաս, Տանյայի հետ խոսում ենք, ինքը մի հատ արտահայտություն արավ ու իր այդ արտահայտությունից ես հայտնությունը ստացա։ Ու ես գիտեի, որ ես սրա մասին այսօր խոսալու եմ։ Ու երբ որ նայեցի այնքան շատ զորության, Աստծո զորության դրսևորումների մասին, այնքան շատ համարներ կար, որ եթե ես դրա գոնե 10%-ը հանեի, այսօր ժողովը չէի վերջացնի։ Դրա համար անել եմ մի քանի բանալի համարներ։ Սաղմոս 68 35 խոսք։ Ահավոր է Աստված իր սրբարանում։ Հետաքրքիր է, որ Սաղմոս 2-ն օգտագործել է ահավոր բառը։ Ընդհանրապես ահավոր բառը լսելիս մենք ավելի շատ բացասական բանի տպավորություն ենք ստանում, քան դրական, բայց այս որ գրել է, ինքը գրել է դրական տպավորությունով։ Ահավոր է, այսինքն
Աստծո սրբության փառքի մեծության փայլը, Աստծո ներկայության զորությունը այնքան ուժեղ ա եղել, որ այս Սամոսերքում ուրիշ բառ չի գտել բացի ահավոր բառը։ Մովսեսը, որ սարի վրայի Աստծո ներկայությունը տեսավ, ասավ, սաստիկ վախենում եմ եւ դողում։ Դեմ առ դեմ Աստծո հետ խոսացող Մովսեսը եւ որ սարի վրա Աստված իջավ, ասավ, սաստիկ վախենում եմ եւ դողում։ Պատկերացնում եք, դրա համար այս Սամոսերքուն ինքը գիտի ինչ ա գրել եւ ես կուզենայի այսպիսի փառքը տեսնեմ Աստծո առաջ, այսպիսի փառք տեսնեմ։ Սա կարևոր է։ Եվ ինչ ասում հաջորդ համարը, Իսրայելի Աստվածը ինքն է տալի զորություն եւ ուժ իր ժողովրդին, օրհնյալի Աստված։ Եթե սահավոր բառը բացասական առումով լիներ գրված, սենց կլեր գրված։ No, ապաշխարեք, անկարգներ, խելոք մնացեք, սենց կլեր գրված, բայց դեմ չի գրված։ Ահավոր է Աստված իր սրբարանում եւ անմիջապես միջակետադրված ու շարունակում է Իսրայելի Աստվածը ինքն է տալի զորություն եւ ուժ իր ժողովրդին, օրհնյալի Աստված։ Սիրելիներ, Աստծո այս խոսքը կոնկրետ այս համարը ասում է, եթե դու զորության կարիք ունես, հաստատ Աստված ապահովելու է, բայց դու քո բերանը բացա, դու ուղղահայաց ես կանգնած Աստծո առաջ, թե ծուռ ես։ Ջրերը գալիս է, բայց քո կողքով անցնում, մի երկու կաթիլ է։ Դուք կհիշեք այդ վկայությունը, որ ես ընդամենը մի փոքր վիճել էի Տանյայի հետ, այդ օրը Նիագարայի ջրվեժի նման եկեղեցու վրա ջուրն իջավ, ես էլ փառաբանում էի, ես ծառայում էի, իմ ծառայությամբ սաղ եկեղեցին օրհնվեց, իմ վրա մի կաթիլ չընկավ։ Հետո այդ սաղ օրը ես ինձ կերասի Տեր Աստված, բախի, վերջը Աստված եկեղեցու դուռը փակելուց ասա, էլ այլևս չլսեմ, որ դու որևիցե մի մեղքի ասես հատեք, ով չի անում որ։ Այդ Սուրբ Հոգու շատ էր տրամադրել։ Ես ընդամենը բարկացա, կոպիտ բառ չասեցի, ընդամենը ու շուտ մոռացա, գնացի եկեղեցի փառաբանության ժամանակ Նիագարայի ջրը ես տեսիքով տեսնում էի Աստծո զորությունը այնքան ուժեղ էր, ժողովուրդը բոլորը ծնկների վրա ընկան ու սկսեցին երկրպագել։ Ոչ մեկը նրան չասավ ծնկի եկեք։ Ուղղակի ընկան եւ ես զգում էի Աստծո ներկայությունը, բայց իմ վրա մի կաթիլ չեկավ, որտեղ ես մեղքը արդարացրել էի։ Հասկանում եք։ Դրա համար եմ ասում, զորությունը կարա գա մեր կողքինների վրա, բայց մեզ չդիպչի։ Եթե մեր սրտի դիրքը ուղիղ չի Տիրոջ առած սիրելիներ, եթե դու արդարացնում ես քո նահանջը, դու արդարացնում ես քո հոգևոր սառածությունը, դու արդարացնում ես քո հոգևոր տկարությունը, եթե դու արդարացնում ես քեզ այսպես, ապա ջրերը կգան եւ քեզ չեն դիպչի։ Բայց եթե դու ասես Տեր, ես նահանջել եմ, Տեր ես թույլ եմ տվել բաներ, որ պիտի թույլ չտայի, ներողություն եմ խնդրում, օգնիր ինձ, առաջ գնամ, զորությունը կգա եւ դու կվայելես այդ զորությունը։ Ուղիղ սիրտը սա է, ոչ թե որ դու թաքնվում ես ստվերում Ադամի եւ Եվայի նման եւ մեղադրում քո կողքիններին, քո անհաջողությունների կամ տկարությունների համար, ուղիղ սիրտը դա չի։ Ուղիղ սիրտը սա է, որ ասում ես Տեր, ես եմ մեղավոր, Մաքսավորի նման, ծեծում ես կուրծքդ եւ ասում ես Հայր ների ինձ մեղավորիս, էլ չեմ անի չարություն։ Հասկանում եք, եթե մենք այս ձևի սրտով ենք Տիրոջ առաջ կանգնում, Աստծո զորությունը կգա եւ այս խոսքը կկատարվի իմ ու քո կյանքի մեջ։ Իսրայելի Աստվածը ինքն է տալի զորություն եւ ուժ իր ժողովրդին։ Եթե դու քեզ համարում ես այդ ժողովրդի մի մասը, բարձր ասա ամեն։ Ամեն։ Ով ցածր ասավ ինքը զորությունից ընկավ։ Կատակ եմ անում սրտներից չգնա։ Բայց տեսեք, ես ինչ որ ասում եմ բարձր ասեք, չէ, ես ուզում եմ դուք գիտակցեք, դուք ինչ եք լսում։ Իրոք լսում եք, ֆիզիկապես ստեղ եք մտքերով ուրիշ տեղ, թե հոգով, շնչով եւ մարմնով ստեղ եք, դա շատ կարևոր է։ Հաջորդ համարը, Եսայի 40 գլուխ, 29-ից 31 համարը։ Նա հոգնածին ուժ է տալի, ասա ուժ, ում է ուժ տալի։ Ամեն։ Ինձ է, երբ որ հոգնում եմ ու հաճախակի ալինում, որովհետև դուք հիմա այս ձմեռը դե բավականին մենք հանգիստ ենք, ձմեռվա
քանի ամիսն ասեմ, 2-3 ամիս է, բայց այս սեզոնին մեր վազքերը ահավոր շատ է։ Մենք մեր գործերով եւ ծառայություններով ասենք գնում ենք Ալավերդի կամ ուրիշ տեղեր Հայաստանում, մենք մտածում ենք մի երկու ժամ գոնե մարդու կնիկ կհանգստանանք, sense ֆիզիկապես իրար հետ կխոսանք մի բաժակ սուրճ մեկը զանգի վրա, բայ իմացել ենք եկել եք կլինի գանք ու դու չես կարող մերժես, այդ մարդիկ կարիք ունեն ու մենք արձագանքում ենք այդ կարիքներին։ 2 օր առաջ միանգամից 3 տեղից զանգեցին ու այնքան ծանր ինֆորմացիաներ ասացին, 3-ից մեկը ես բարեխոսներին ուղարկեցի, ովքեր բարեխոսական խմբի մեջ կան, գինեն իրան։ 3-ից մեկն եմ ուղարկել, այն 2-ը ես իմ սրտում պահեցի, որ ես ինքս աղոթեմ, ու դա դժվար է սիրելիներ, դա հեշտ չի, դա հոգնածնող է, դա ճնշող է, բայց եթե ես չունենամ աղոթքի կյանք, ես կզրոյանամ, ես հասկանում եք, ես չեմ կարող փառաբանեմ Տիրոջը, ոնց որ հիմի եմ փառաբանում, եթե ես չունենամ աղոթքի կյանք։ Նստում ենք ռուլին, ստեղից շարժվում ենք, մենք պայման ունենք, սահմանն անցնանք, միջև իրովական կամ միջև գյուղի լեզուներով աղոթում ենք, ես ու տանը։ Նստում ենք Ալավերդին դուրս եկանք, ասում ենք միջևը սպիտակ, լեզուներով աղոթ կա, всё, ուրիշ ոչ մի զրույց, ոչ մի բան, ու հավեսով աղոթում ենք, հասկանում եք, ու սա կարևոր է։ Ու այս մեր հովիվ Աշոտի տեսիքին մենք ուզում ենք հնազանդ լինենք։ Նա է հոգնածին ուժ տալիս, դա իրականություն է, դա փաստ է, ես հարյուրավոր վկայություններ ունեմ Աստված ինչպես է իմ անկարող, մզված, չլված իրավիճակի մեջ ինձ զորացրել, որ այդ ձորի տակից, ճահիճների մեջից հայտնվել եմ Սարի գլխին, փառաբանության մեջ։ Սա փաստ է։ Գիտեք ինչի համար, որտեղ ուղիղ սրտով կանգնել եմ, ասել եմ դե ես այս վիճակում եմ, խնդրում եմ ես քո օգնության կարիք ունեմ։ Ուղղակի Աստված այցելել է։ Եվ նա չար չի, նա բոլորին այցելում, եթե ուղիղ սրտով եք կանգնում։ Հաջորդ այս նույն 40-29-ից 31 համարը նա հոգնածին ուժ է տալի եւ թույլին առատ զորություն։ Երբևիցե զգում ես քեզ թույլ, հիշիր այս համարը, թույլին առատ զորություն, բայց որպեսզի դու ստանաս այդ զորությունը հիմա, այդ ինչն է քեզ դրդում, որ տենում ես հեռախոսից զարյատկեն արդեն 7-ի, 10-ի, լավոման 30-ի վրա, անմիջապես 10%-ին միացնում։ Այդ ոնց է հեռախոսից զարյատկի դնելու ժամանակը գիտես, իսկ քո հոգի զարյատկա դնելու համար անտարբեր ես։ Որոշի ավելի քո հոգին զարյատկի դնես, քան քո հեռախոսը։ Մեկ որ ձեր հեռախոսի զարյատկին նայում եք, մի հատ ձեզ հարց տվեք, իմ հոգին զարյատկի դրած է տենաս։ Եթե քո մեջ փառաբանություն ախորժակ կա, ուրեմն զարյատկեն տեղն է։ Եթե կարդալու սուրբ գիտ կարդալու հավես չունես, աղոթելու հավես չունես, ուրեմն զարյատկեն արդեն 0 է, հեռախոսն է սավորվում անջատվում է։ Դու ես սավորվում անում ես հոգևոր մրափի մեջ։ Սրանք անհանգստացնող սիգնալներ են։ Եվ Աստված ասում է, թույլին ես տալիս եմ առատ զորություն։ Սա ոչ թե այն թույլն է, որը իր անտարբերության պատճառով է թուլացել։ Եթե դու քո անտարբերության եւ անհոգության պատճառով ես թուլացել, դու պիտի նախ ներողություն խնդրես քո անտարբերության եւ անհոգության համար, որ հետո Աստծո զորությունը գա քո վրա։ Բայց եթե դու հոգևոր պատերազմի, բարեխոսության, կյանքի առօրյական պայքարների մեջ ես թուլացել եւ ասում ես Տեր, ես առատ զորության կարիք ունեմ, հաստատ առատ զորությունը կգա քո վրա։ Բայց պիտի զարյատքին միանաս։ Դու չես կարող մեկ հարցնում եմ քույրերին, աղոթում ես, ո՞նց եմ աղոթում, գործի վաղտ աղոթում եմ, դաշտում քախանանելիս, կարտոլ հավաքելիս, այդ ձևի աղոթքի մասին չի հարցել։ Գործի վաղտի աղոթքը պահեք ձեր բարեկամները, որ գալիս են ձեր տուն, ասեք գործ ունենք, կներեք, դուք ընդեղից սենյակից խոսեք, ես կուխնում գործ անեմ, ես ձեզ կպատասխանեմ, ձեր բարեկամի դուրը կգա այդ ձևի աղոթք, էլ չի գա ձեր տուն, ինձ արհամարեցի, բայց ոնց է Աստծո աղոթքը գործի վաղտն եք անում, ոչ պաշտոնական աղոթք։ Սիրելիներ, ես սա հաճախակ եմ նշում, գործի վաղտ աղոթքը չի անցնում, դա աղոթք չի, դա տունտունիկ է։ Աղոթքը գրված է, թե որն է, դուք ասեք։ Մատթեոս 6 մտիր քո ներքին սենյակը, փակիր քո դուռը եւ հետո աղոթք արա քո հորը, որ գաղտնի տեղը։ Ասում է այդ ձևի աղոթքը հայրը տենալով հայտնապես կհատուցանի։
Ոչ թե գործի վաղ առևտուր եմ անում, բազար եմ անում, Տեր օրհնի իմ բազարը։ Կամ դաշտում կարտոն ես հավաքում, կամ վերջը քո բիզնեսով զբաղված մտքիդ մեջ հիշում ես ասում։ Հա լավ ես անում, որ հիշում ես, բայց դա աղոթք չի։ Աղոթքը գրված է թե որն է սիրելիներ։ Եվ այդ ձևի թույլերին զորություն կհասնի, եթե դու Աստծո զորությունը հենց այնպես չես պատնել։ Հետո իսկ Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով, այսօր Կարինե քույրիկը կարդաց։ Թևերով վեր կսլանան արծիվների պես, կվազեն եւ չեն թուլանա, կքայլեն եւ չեն հոգնի։ Ֆիզիկական աշխարհում չկա այսպիսի բան, որ մարդը քայլի ու չհոգնի։ Ֆիզիկական աշխարհում չկա այսպիսի բան, որ մարդը վազի ու չթուլանա։ Չկա այս ձևի բան։ Դուք այդ մարաթոնյան վազողների, չգիտեմ, պատմությանը տեղյակ թե չէ, 42 կիլոմետր այդ վազքի տարին մի անգամ լինում է մարաթոնյան ճակատամարտի հույների Հունաստանի հետ եղել մի մարդ այդ հաղթանակի լուրը բերել է ու այդ էլ մնում է մեռնում, չէ՞։ Հաղթանակ ու մնում է 42 կիլոմետր վազում է պատերազմից հետո, որ լուրը բերի, որ մենք հաղթել ենք, ու մնում է այդ մարդը մեռնում է։ Եվ այդ դարերից սկսած մարաթոնյան վազքը մրցում է, մոտավորապես 20-ից 30 կիլո քաշ է կորցնում այդ մրցումանը մասնակցող վազողները։ Պատկերացնում եք 42 կիլոմետր։ Սուրբ Գիրքն ասում է, Տիրոջը ապավինողները կվազեն, ոչ թե քաշ չեն կորցնի, вообще չեն թուլանա։ Դրա համար եմ ասում, եթե մենք աղոթքի կյանք չունենանք, այս վազքերին մենք չենք դիմանա, բայց տենում ենք, որ մենք թարմ ենք։ Ես ինքս եմ տենում, որ ես թարմ եմ։ Ու երբ որ ես զգում եմ թարմության պակաս, ես զարյատկի լինելու ձևը գիտեմ, անմիջապես իմ ռազետկեն միացնում եմ երկնքին ու սկսում եմ փառաբանել։ Ես ձևը գիտեմ, եթե ձևը գիտես դու էլ արա, դա կարևոր է։ Հաջորդը Բդի Մատթեոս 1:7, մի տեսեք ինչ ասում նոր կտակարանը։ Զորավոր լինելու համար եւ ինչ արել Աստված իմ ու քո համար, որովհետեւ Աստված մեզ վախի հոգի չի տվել։ Ես ուզում եմ իրար հետ կրկնենք, որովհետեւ Աստված ինձ վախի հոգի չի տվել, այլ զորության, սիրո եւ զգաստության։ Աստված ինձ ու քեզ տվել է զորության, սիրո եւ զգաստ լինելու հոգի։ Այս հոգին է մեր մեջ բնակվում։ Բայց որպեսզի այս հոգին անընդհատ ակտիվ լինի, մենք պետք է մեր ռազետկեն միացրած տեղը պահենք։ Զարյատկեն 50-ից չի։ Զարյատկեն, որ հավատացյալի զարյատկեն 50-ից իշնվա, չէ 50%-ից։ Սա արդեն դեղին լույսն է համարյա կարմիրի վառվելու վաղն է։ Սա վտանգավոր է, սիրելիներ։ Թույլ մի տվեք ձեր զարյատկեն իշնի։ Փիլիպպեցիների 4:13-ը Պողոսի նամակներից մեկը։ Նու շատերը ես մտածում եմ անգիր գիտեմ։ Ես կոնկրետ անգիր գիտեմ այս համարը։ Ամեն ինչ կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Պողոսը այնքան վստահ էր, որ չկա մի այդպիսի բան, որ ես չկարողանամ անել, չկա այդպիսի տարած, որ ես չկարողանամ գրավել, այնքան վստահ էր իր հաղորդակցության փաստի վրա Քրիստոսի հետ, որ ինքը ասում է, ես կարող եմ ամեն բան, որտեղ Քրիստոսը ինձ անընդհատ զորացնում է։ Այսինքն ինչի համար է վստահ, որտեղ ինքը անընդհատ իր զարյատկեն տեղն է պահում։ Ես համոզված եմ, որ Պողոսի զարյատկեն 90%-ից չէր իշնում։ Մի 2%, ընդամենը 2% իշնում էր ինքը անմիջապես զարյատ։ Ու Պողոսը այն կարգի զարյատկա ուներ, չէ, բան կա, այս iPhone-ների հետ, Android-ների հետ հիմա հատուկ զարյադերշնի բաներ են ծախում, որ էլ-տոկիտ չի, դու դրանից միացնում ես ու մի սուտկա, 2 սուտկա դա ապահովում է։ Մենք դրանից առավել ունենք մեր հոգու մեջ, դա Տիրոջ փառքն ու հոգին է, որ մեր մեջ է սիրելիներ։ Դու այո, եթե շատ ես զբաղված, գործի տեղը կարաս մի պասավ անջատես, եւ որ մարդ չկա կողքին, կամ եթե ունես ինչ-որ մարդիկ, որոնք տեղյակ են քո հավատքի մասին, ասում եք երեխեք, մի կարճ աղոթում ենք։ Հայր մերը ուղղակի ասում ես, մի հատ էլ հավեսով փառաբանում ես, ասում ես Տեր, երբ որ ձեր գործին եք գնում, ձեր գործը սկսում եք, ձեր խանութի դուռն եք բացում, ձեր բիզնեսի դուռն եք բացում,
մի 5 րոպե կանգնեք Տիրոջը օրհնեք, փառաբանեք Տիրոջ ներկայությունը հրեշտակներին կանչեք, որ Աստված գա տեղ, որ այնքան չար մարդիկ են մտնում նախանց սրտով, չար խոսքերով ձեր գործի տեղը, որպեսզի անիծեն եւ իրանց նախանձության հոգին բերում են այդտեղ, բայց երբ որ դու փառաբանում ես քո գործի տեղը, սրտում ու մաքրում ես, Աստծո հրեշտակները հսկում են այդ դուրը, սիրելիներ։ Ուրեմն ամեն բանի կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Մենք ունենք զորության խոստում, Սուրբ Հոգին մեր մեջ։ Բանը Հիսուսը առաքյալներին ասա. «Սպասեք, մինչև զորությունը գա»։ Մենք տեսնում ենք զորությունը ստանալու համար մենք պիտի սովորենք աղոթքի մեջ սպասել։ Սպասելը пассив գործողություն չի, սպասելը ակտիվ գործողություն է։ Սա հոգևոր են բաներն է, որի մասին դուք ամենքը մի բառ շեշտեցիք։ Ուրեմն զորավոր լինելու հաջորդ եւ մյուս իմաստները եւ կարևորությունը։ Սուրբ գրքում զորավոր լինելը արտոնություն չի, այլ պատասխանատվություն։ Այսինքն, երբ որ ես ու դու զորավոր ենք, դա մեր արտոնությունը չի, դա մեր պագոնները չի։ Ես ոմն մեկն եմ, ես արդեն ծառայության ավագ եմ, ես հովիվ եմ, չգիտեմ, ես ծառայող եմ, ես ինչ ասեմ դուք պետք է հնազանդվեք։ Չէ, սրա համար չի։ Սրա համար չի։ Ուժեղը պետք է թիկունք լինի թույլի։ Մենք զորավորներս պարտավոր ենք տկարների տկարությունները վերցնել եւ ոչ թե միայն ինքներս մեզ հաճելի լինելու համար։ Հռոմայեցիս 15:1 Ես որ զորավոր եմ, ես նրա համար եմ զորավոր, որպեսզի տկարների տկարությունը վերցնեմ։ Օրինակ լինում է իրավիճակ, որ ես շատ հոգնած եմ ելնում եւ մարդիկ զանգում են ինձ աղոթքի համար, ասում են կներեք, ես շատ հոգնած եմ կամ շատ տկար եմ, հիմա չեմ կարող։ Բայց իմ աղոթքում կհիշեմ ձեզ։ Այս ձևի իրավիճակներ էլ ալինու, որտեղ ամեն դեպքում մենք մարդ ենք։ Մենք մարդ ենք եւ մենք հասկանում ենք, որ առանց Աստծո զորության չենք կարող։ Բայց եթե մենք ավելի աղոթքի մեջ, ավելի շեշտադրած առաջ ենք գնում, ապա մեր զորությունը անսպառ կլինի, սիրելիներ։ Աստված դա կարող է անել։ Ուրեմն իմ զորությունը զորավոր լինելը նրա համար է, որ ես կարողանամ նաեւ տկարներին զորացնել։ Եթե դու տկարից փախչում ես, հետո ասում ես զորավոր եմ, դու ավելի տկար ես, քան այն տկարը, որ քո հետևից ընկած գալիս է, որ դու իր համար աղոթես։ Տկարից փախչող մարդը չի կարող զորավոր լինի։ Իհարկե, տեսեք, կան տեսակներ, տկար մարդկանց տեսակներ, որոնք իրականում տկար են իրանց խելքից։ Ես այս ձևի տկարների մասին չեմ ասում, այլ այն տկարների, որոնք պայքարում են, որոնք փորձում են, որոնք եկեղեցի են գալի, եւ մի բան չի ստացվում, եւ իրանք դիմում են քեզ, որ դու աղոթես իր համար։ Այսպիսի տկարների, թե չէ, ես չեմ խոսում մարդը իր կամակորության, իր անհնազանդության, իր անկրթության պատճառով կարա շատ տկար վիճակում հայտնվի։ Ես այդ ձևի մարդկանց մասին չեմ ասում, այլ այն մարդկանց մասին, ովքեր որ ընտանեկան ծանրաբեռնվածության շատ բացքերի պատճառով ինչ-ինչ տկարություններ են ձեռք բերել եւ իրանք դիմում են ինձ ու քեզ, որպեսզի մենք աղոթենք կամ խորհուրդ տանք, վերջը կամ քաջալերենք սիրելիներ։ Այսպիսի տկարներն են տկարներ։ Եվ Աստվածաշունչը ասում է, որ մենք պիտի կռանանք եւ այդ մարդկանց քաշենք, հանենք վերև, փոսից հանենք, լյուկից հանենք, չգիտեմ ինչ-ինչ իրավիճակներից, իրանց հիվանդություններից, իրանց վախերից եւ այլն եւ այլն։ Տեսեք, Եզեկիել մարգարեն 34 գլխում մի հատ համար կա։ Այս 34 գլուխը սարսափելի գլուխ է, որովհետև հովիվների մասին, ովքեր որ իրանց հոտը լավ չեն հոգում, ովքեր որ մենակ ուտում են եւ ոչինչ չեն տալի, կթում են եւ այդ ոչխարներին հոգ չեն տանում, այնքան բայեր կա, այնքան վատ բաներ կա։ Տկարին ասում է չզորացրիք, կաղին չբժշկեցիք, կոտրվածը չկապեցիք, մոլորվածին չփնտրեցիք, շատ բայեր կա, բայց հետո այս գլուխը գալիս է հասնում 20 խոսքին եւ Աստված ասում է, բայց ես ոչխարների միջև էլ դատաստան պիտի անեմ։ Եվ գիտեք ինչ է գրված։ Պարարտ եւ տկար ոչխարների միջև դատաստան պիտի անեմ։ Այսինքն ստեղ արդեն Եզեկիելը անդրադառնում է եկեղեցու անդամներին։ Եթե մեկը պարարտացել է ինչ-որ ծառայության, ինչ-որ հոգևոր լավ ընթացքի պատճառով, սա չի նշանակում, որ այս պարարտը իրավունք ունի պոզով տա այն տկարին, կողքով հրի այն մյուս տկարին, լավ ջուրը խմի, այն մնացածը ոտներով տրորի ու առաջ գնա, հասկանում եք։ Եվ Աստված ասում է, ես դատելու եմ պարարտի եւ տկարի միջև, որ դուք ձեր կողքով հրում եք տկարներին։
Եվ այստեղ էլ մենք պիտի ուշադիր լինենք որպես եկեղեցու անդամներ, որ զգուշ լինենք տկարներին չնեղացնելու, չվիրավորելու սիրելներ։ Սա եկեղեցու անդամներին ուղղված մի երկու կետ մնաց ու ես ավարտում եմ։ Տեսեք, մի զորության աղբյուր կա, որից մենք բոլորս փախչում ենք։ Եվ դա խաչն է։ Մեր Տերը խաչվելուց առաջ մտավ Գեթսեմանի։ Այնպիսի ուժեղ աղոթքի մեջ, որտեղ որ իր արյունն ու քրտինքը սկսեց հոսել։ Այնպիսի մի աղոթքի մեջ, որտեղ հրեշտակ իջավ երկնքից, որ իրան զորացնի սիրելներ։ Եվ Տերը գիտեր, որ գնում է խաչվելու, ինքը գիտեր դրա մասին։ Եվ իրան պետք էր մեծ զորություն, հետև ինքը խմելու էր մի գավաթ, որ այս աշխարհի վրա ոչ մեկը ոչ խմել է, ոչ էլ խմելու է, ոչ էլ վիճակի է խմել։ Միայն Տեր Հիսուս Քրիստոսն է, որ այդ գավաթը պիտի խմեր։ Նա գիտեր ինչ գավաթ է խմելու։ Եվ նա մտավ Գեթսեմանի, այդ գիշերը 3 անգամ աղոթեց, անգամ առաքյալները չդիմացան այդ ճնշմանը խավարի, միայն Տերը արթուն մնաց եւ ինքը զորացավ։ Եվ ինքը զորացավ գնալու խաչի վրա։ Մենք շատերս փախչում ենք խաչից, տեսեք։ Ինչը նկատի ունեմ, եւ որ մեզ նախատում են Քրիստոսի համար, մենք չենք ուզում նախատվենք։ Եվ որ մենք հիմար ենք Քրիստոսի համար, մենք չենք ուզում հիմար լինենք։ Մենք ուզում ենք ամենտեղ մեզ իմաստունի տեղ դնենք, որ մեզ չասեն հիմար հավատացյալ, հասկանում եք։ Բայց Աստծո խոսքը ասում է, զորությունը կգա քո վրա այն ժամանակ, եւ որ դու համաձայնվես այս աշխարհում հիմար լինես Քրիստոսի համար։ Հիմար լինես, այսինքն համարձակ ասես, այո, ես հավատացյալ եմ, ես Քրիստոսի հետևորդ եմ, եւ եթե իրանք քեզ կոչեցին հիմար, քո վրա ոչ թե արատ է գալու, այլ քո վրա Աստծո զորությունն է գալու։ Շատ ժամանակ մենք մարդ էությունը չի սիրում խաչը, չի սիրում տառապանքով անցնելը, բայց տեսեք սիրելիներ, կան ճանապարհներ, որ մենք ուզած պիտի անցնենք, որովհետեւ երկնքից դա որոշված է։ Ոչ թե որ մեր խելքից, այլ երկնքից որոշված է, որ մեզ Քրիստոսի համար պիտի հալածեն, մեզ եկեղեցի գալու համար պիտի հալածեն։ Մենք Քրիստոսին հետևելու համար կարող է մեզ վիրավորեն, մենք տառապանքներ ունենանք, եւ սա խաչն է, եւ սրանից պետք չի փախչել, այլ ընդհակառակը համաձայնվել Գեթսեմանով անց գնալ եւ մնալ խաչի վրա մինչեւ վերջ, որպեսզի Աստծո զորությունը գա եւ հարություն տա։ Կար ժամանակ, որ ես նոր հոգու ընթացք եւ նոր վերելք սկսեցի ապրել, անդադար աղոթում էի, ծանրաբեռնված աշխատում էի, բայց անդադար աղոթքի խոսքի մեջ էի ու այն եկեղեցին, որտեղից որ դուրս է եկել, այդտեղի մարդիկ սկսեցին ահավոր ինձ հալածել։ Նեղում էին, էլ դու հպարտ ես, էլ դու հպարտացար, դու էսիշ դու այնքան կարդացիր գիրք, հպարտացար։ Դու արդեն ծայրահեղ, մարդկանց համոզում էի, որ մի քիչ հետս երկար աղոթքի մտնեն, միտեղ խմբավար են դրել նախկին եկեղեցում, համոզում էի, որ մի քիչ երկար աղոթել, գնում էին հովիվին բողոքում էին, հովիվը փոխանակ սրանց ասի, այ ժողովուրդ, երկար աղոթքը, օգուտ է, բնավ չի, գալիս են ինձ են անդիմանում, ասում են ինչի ես ձեր ժողովրդից տիպում, որ երկար աղոթել։ Պատկերացնում եք ժողովուրդ։ Ու ես ձեր ինձ սկսեցին հալածել ու այն կարգի հալածել, որ ես արդեն վիրավորվում էի, վատ էի զում, ասում էի Տեր Աստված, երբ պետք է լի, ու մի օր հիշում եմ մի հատ պաշտոնյա քույրիկ էր, նախկին պաշտոնյա քույրիկ, ինձ ճամփին տեղավ, ես սկսեցի իմ մեջ աղոթել։ Տեր քրկիր ինձ, քեզ, հետո գիտեի անպայման կծելու է խոսքով, գնացիր եղբայր ջան, այսքան լավ եղբայր էի, խոնար, հպարտացար, ես ինչի սենց մոլորվեցի։ Ու տենց լիքը բաներ նեն ծանր եմ տանում իմ մեջ, ախր ասում եմ Աստված ջան, դու գիտես, որ ես մոլորված չեմ, ես քո հետ եմ, ես գիտեմ դրա մասին, սրանք չեն հասկանում, ես սրանց ոնց բացատրեմ, ոչ մի բան չբացատրեցի, գլխով ասի հա, Տերը օրհնի, թողի գնացի, բայց սրտումս խորքային խո վիրավորված չեմ, խունեղված չեմ, ու սենց եմ աղոթում, ասում եմ Տեր, մինչև երբ պետք է շարունակվի, ու հանկարծ ես խաչի վրա ձայն լսեցի, մի վախենար, ամեն մահից հետո մի հատ հարություն կա, եթե քեզ վիրավորում են որպես Քրիստոսի հետևորդ, եթե քեզ նախատում են որպես հավատացյալ, դու այդ պահին մեռնում ես, քո եսն է մեռնում,
բայց քո հոգին հարություն առնում։ Դրա համար եմ ասում, խաչից մի փախչեք, խաչի վրա զորություն կա։ Դավիթը, մենք Դավիթի մասին շատ ենք լսել, եւ որ Գողիաթի հետ հանդիպեց, պատանի Դավիթը սպառազինված Իսրայելի բանակից ավելի հզոր մեկը դարձավ սիրելիներ։ Եվ ինչ ասավ ինքը, սա գրված է առաջին թագավորաց 17 գլխի մեջ, եւ որ կանգներ 4 մետրանոց Գողիաթի առաջ, ինքը մի փոքրիկ շնիկի նման էր այդ հսկայի առաջ, նա սպառազինված սրա ձեռքին էր մի հատ պարսատիկ, մի 5 հատ քար հովվական մախավի մեջ։ Եվ ինչ ասավ Դավիթը, հռչակում արավ, նա հավատում էր դրա համար խոսած, եթե նա այդ զորության լծված չլիներ, նա այդ ձեր չէր կարող խոսակը փախչեր։ Քանի հազարանոց Իսրայելի սպառազինված զորքը թագավորի հետ վախենում էին Գողիաթի դեմ դուրս գան։ 40 օր ամեն օր դուրս էր տալի, ասում էր, ով դուք վախկոտ ոչխարներ, մի մարդ տվեք ինձ հետ կռիվանի, ու եթե դուք հաղթեք, մենք ձեզ ծառա, եթե ես հաղթեմ, դուք մեզ ծառա։ Ու ոչ մեկը ռիսկը չէր անում։ Պատանի Դավիթը դուրս եկավ եւ այս խոսքերն ասավ. Դու իմ վրա գալիս ես սրով, գեղարդով ու ասպարով, բայց ես քեզ վրա գալիս եմ զորությունների Տիրոջ անունով։ Ամեն։ Ես այս խոսքը եղել եմ հոգևոր պատերազմների մեջ, այս հռչակումը արել եմ, սա հզոր խոսք է։ Անցյալ անգամ ես հիշում եմ Հովերի 3:10 տկար Եհովա թող ասի, որ ես զորավոր եմ, սա հռչակում է։ Եթե մենք տկար ենք հոգևոր պատերազմներից հետո, տկար ենք ինչ-ինչ պայքարներից հետո, սա նորմալ է, բայց եթե մենք տկարացել ենք մեր անտարբերության, անհոգության պատճառով, սա նորմալ չի, մենք պիտի ապաշխարենք, որ զորությունը գա։ Եվ մի քանի անուններ եմ տալի ու մենք կանգնենք աղոթքի։ Սամսոնի մասին երևի կարդացել եք, երկար մազերով այդ մանչը, հզոր մանչը, որ ուխտը իր մազերի մեջ էր, չէ՞։ Եվ թշնամիները սարսափում էին։ Դու պատկերացրու, ունենք ուխտի, մենք ուխտի նշան ունենք մեր մեջ, մենք մտածում ենք, որ մենք սովորական մարդիկ ենք, բայց մենք եւ որ այս տարածաշրջանի փողոցներով քայլում ենք, բևերը վախենում են մեզանից։ Դու կարող ես քո մասին այդ ձեր չմտածես, բայց Աստված այդ ձեր մտածումը, եւ դրա համար Աստված ասում է՝ միշտ եղիր այդ զորության մեջ, միշտ քո վկայության խոսքը համարձակ վկայի, քո աղոթքը համարձակ աղոթի, դրա մեջ զորություն կա։ Եվ սա էր Դավիթին այդ մեջը այնքան այդ զորությունը կար, որ նա այդ ահռելի հսկայից չվախեցավ։ Պարսատիկը լարեց ու ոնց որ մի լոր կխփեր, Գողիաթին էձև խփեց, սպանեց, հետո գնաց իր աթրով գլուխը կտրեց։ Եվ Իսրայելը այդ օրը մեծ հաղթանակ տարավ սիրելիներ։ Սամսոնը, Գեդեոնը մի գերության մեջ ճնշման տակ մի փոքրիկ տոհմի ներկայացուցիչ հանկարծ հայտնվեց հրեշտակը, գիտեք ինչի համար էր եկել, Գեդեոնը եկել է իր սեփական հողից, իր սեփական ցորենը գողանա, այդտեղ թշնամիներ եկել են այդ տարածաշրջան, ասել են այս մերն է։ Ինքը առավոտ շատ վաղ, լավ լուսնուտ խառնված, եկել էր իր ցանած սեփական ցորենը թշնամու ձեռից գողանա, որ տանի ուտեն չմեռնեն։ Հանկարծ այդ գործողության վրա հրեշտակ հայտնվեց եւ ինքը չգիտեր, որ սա հրեշտակ է, եւ գիտեք ինչ ասա, ողջույն ով զորավոր մարդ։ Գեդեոնը sense կողքեր քնայեց, ասա, թե ես եմ զորավոր, ես բավարար զորավոր չեմ, ես որ զորավոր կամ իմ սեփական ցորենը թշնամու քշերը կգողանա, կողքից եմ զորավոր մարդ չկա։ Ես ով ա որ ինձ այդ սխալ անունա տալի։ Ինքը հետո հասկացավ, որ դա Տիրոջ հրեշտակն է, եւ տեսեք շատ ժամանակ մեր տկարությունների մեջ կարա Տիրոջ հրեշտակը մտնի մեր տուն եւ սիրելիներ եւ այդ խոսքը դնի մեր մտքի մեջ։ Դու կարաս այդ հրեշտակին չտենաս, բայց ինչ որ մի հատուկ շեշտակի խոսք իջնի քո մեջ եւ դու պետք է բաց անես այդ խոսքը եւ այդ խոսքի հիմքի վրա սկսես փառաբանել Տիրոջը։ Ողջույն ով զորավոր մարդ։ Հասկանում ես։ Աստված մեզ էս ձև անայում, որտեղ մենք ուխտի մարդիկ ենք սիրելիներ։ Դանիելը, ես Դանիելի մասին ասի, գերության մեջ մեկը, որը սիրտ ամբողջովին նվիրեց Աստծուն եւ դարձավ այդ երկրի երկրորդ դեմքը։ Եղիան, Նեհեմիան, անգամ Եբրայեցիների 11 գլխում Պողոսը ասում է, ես ժամանակ չունեմ, որ Աստծո այս մարդկանց մասին հատիկ պատմեմ,
որոնք հավատքով հաղթեցին թագավորությունների, որոնք հավատքով փակեցին առյուծների բերաններ, որոնք հավատքով իրանց մեռելները հարություն առած ընդունեցին, որոնք այսքան զորավոր գործերը ասում է, Եբրայեցիս 11:33-ը գնացեք տանը կարդացեք։ Եբրայեցիս 11:33-ը, ես իմ մոտ գրած չի, ես ուղղակի անգիր գիտեմ, մի 10 անգամ Աստված ինձ հետ խոսացել այս 35 տարիների մեջ, որոնք հավատքով տկարությունից զորացան։ Հզոր խոսքեր ասում, առույթի բերան փակեցին, կրակի զորություն մարեցին, մեռելներից հարություն անան, մեկ էլ հանկարծ մի հատ տկար խոսք, որոնք հավատքով տկարությունից զորացան։ Քանի տասնյակ անգամներ Աստված ինձ իմ տկարությունների մեջ այս խոսքով զորացրել է։ Աստծո խոսքը կենդանի է։ Աստծո խոսքը ազդեցիկ է, եւ որ այդ խոսքը գալիս է իմ քո մեջ, այդ խոսքը մեր մեջ ցնցում ու երկրաշարժ առաջացնում։ Այդ խոսքը գալը մեզ բժշկում է, այդ խոսքի գալը մեզ վեր է անում, սիրելիներ։ Դա փաստ է, դա իրականություն է։ Հավատքով քո տկարությունից զորացի։ Մի հատ ինքդ քեզ ասա։ Ես Աստծո հավատքով իմ տկարություններից պիտի զորանամ։ Որովհետև Աստված ինձ ասում է, ողջույն քեզ, ով զորավոր բարդ։ Տիրոջ հրեշտակը քեզ ասում է, ողջույն քեզ, ով զորավոր մարդ։ Տերը օրհնի, սիրելիներ։ Զորավոր լինելը իմաստ ունի։ Դուք պատկերացրեք, մենք բոլորս զորավոր ենք։ Մենք գալիս ենք եկեղեցի, մեր պաշտամունքից շենքը պայթում է։ Մենք դուրս ենք գալի, մարդիկ ասում են սրանց վրա հատուկ փայլ կա։ Էս ինչ է կատարվում սրանց հետ։ Սա է որ քաշելու է մարդկանց։ Բայց եթե դու եկեղեցի գալիս ես գլխիկով, եկեղեցուց գնում ես ավելի գլխիկով, ոչ մեկը չի ուզենա քո Աստծո մասին իմանալ։ Հաստատ։ Ես մի տարի հիշում եմ, նոր էի ապաշխարել, երաժշտական դպրոցում էի աշխատում։ Ու ամեն օր ես աղոթքի կյանք ունեի դեռ այդ ժամանակ, ու ես լցվում էի Սուրբ Հոգով գնում էի գործի։ Եկավ մի հատ նեղության շրջան ու ես մի քիչ աղոթքս թուլացրի ու այդ օրը ես էլ չգիտեի, որ ես տխուր եմ։ Դասատուներից մեկը մտավ, ասա, բաճի ջան, ես ինչ տխուր ես։ Այդ մի տարվա մեջ մի դեպքը, ասի Տեր Աստված, սրանք էլ են տենում, որ ես չեմ աղոթել ծոր։ Այդ օրը չէի աղոթել, գործի, ես միշտ պարտադիր աղոթում էի գործից առաջ, հետո գործի տեղի կողքին մեր տնային խմբակներ, մենք հատ էլ ընդեղ եղբայրքույրերի հետ էի աղոթում, նոր տուն էի գնում, այդ օրը չէի աղոթել, հետո ճնշմանտակ էի հուսահատված, ընկճված, ու տենց գնացի գործի, ու աշխատող գոլեգաներից մեկը մտավ, ոչի ջան, ես տխուր։ Ես իմ մեջ ասում, Տեր, սրանք հասկանում են, որ ես չեմ աղոթել ծոր։ Դրա համար եմ ասում, եթե դու ընկճված գալիս ես եկեղեցի, այդ մի քիչ կարող է նորմալ լինի, մի քիչ։ Այսինքն, եթե տարվա մեջ մի կամ երկու դեպքան նորմալ է, բայց եթե ամեն շաբաթ դու ընկճված գալիս ես եկեղեցի եւ ավելի ընկճված գնում ես եկեղեցուց, քո մեջ քո մատորը ստուկ տված վիճակում է, դու պետք է մատորը փոխես։ Դու մի հատ պետք է ռեաբիլիտացիայի մեջ մտնես, իրականում, դու մի հատ պետք է գնաս Աստծո, ասես Տեր Աստված, ես էլ չեմ ուզում ընկճված գնամ եկեղեցի ընկճված դուրս գամ, բա ուր ես դու Տեր։ Բայց ես ինչի եմ ընկճված։ Տեր օրհնի ձեզ, կանգնենք աղոթքի։ Զորավոր լինելը իմաստ ունի եւ մենք պիտի մեզ խոնարհ